Հայաստանի Հանրապետության ու Արցախի հետ ուժի լեզվով խոսելն անիմաստ է, անվտանգության խորհուրդների համատեղ նիստ Երևանում։ Պատվոշքանշան, լեգենդար հետախույզ Գոհար Վարդանյանը պարգևատրվել է հետ մահու։ Խաժակյանը կշարունակի աշխատել Երևանի ավականիում, Լուսավոր Հայաստան կուսակցությունը հայտարարություն է տարածել։ Ավելի քան 16 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագիր Պապիկյանը ներկայացրել է տարվա արդյունքները։ Խախտումներ համահայկական հիմնադրամում, հաշվեքննիչ պալատը ուսումնասիրել է 2018-19 թվականների ծախսերը։ Ռազմիկ Աբրահամյանը առայժմ ազատության մեջ կմնա, ապօրինի որդեգրումների գործով գլխավոր մեղադրյալին կալանավորելու միջնորդությունը մերժվել է։ Բարև ձեզ, Շանթ հեռուստաընկերության եթերում հորիզոնի ժամը 18-ի թողարկումն է։ Երևանում համատեղ նիստ են գումարել Հայաստանի Հանրապետության և Արցախի անվտանգության խորհուրդները, վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Արցախի նախագահ Բակո Սահակյանի համանախագահությամբ։ Ներկայ են եղել նախագահ Արմեն Սարգսյանը և հայկական երկու պետությունների խորհրդարանների ղեկավարները։ Այս տարվա ընթացքում խաղաղ գործընթացի արդյունքները համեստ են, սակայն արձանագրվել են երկու կարևոր պայմանավորվածություն, որոնք վերաբերվում են խաղաղության հաստատման համար նպաստավոր միջավայրի ստեղծմանը և բնակչությանը խաղաղության նախապատրաստելու։ Այս պայմանավորվածություններն ունեցել են երկու գործնական արդյունք։ Չնայած պարբերական հրադադարի խախտումներին, ընդհանուր առմամբ հաջողվել է խուսափել ռազմական սրացումներից և իրավիճակը պահել վերահսկելի բոլոր կողմերի համար։ Այդուհանդերձ հրադադարի խախտումները շարունակում են հանգեցնել մարդկային կորուստների, վտանգում են հակամարտության գոտու քաղաքացիական բնակչությանը և վնասում են խաղաղ գործընթացի ծավալմանը։ Օրինակ, անցած շաբաթ Ադրբեջանի կողմից Հայաստանի հյուսիս-արևելյան սահմանային ճանապարհների և բնակավայրերի գնդակոծումը, որը տեղի ունեցավ ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակներում, Մինսկի խմբի համանախագահ երկրների բարձր ներկայացուցիչների դեկտեմբերի 6-ի Բրատիսլավայի հայտարարությունից հետո, և ահա այդ միջադեպը չի նպաստում խաղաղ գործընթացի ծավալմանը։ Ստեղծված իրավիճակում անհրաժեշտ է հետևողականորեն իրականացնել հրադադարի ամրապնդման պայմանավորվածությունները, այդ թվում ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի կարողությունների ընդլայնման միջոցով։ Նույնքան կարևոր է ժողովուրդներին խաղաղության նախապատրաստման ծրագրերը, որոնց շրջանակում տեղի ունեցավ լրագրողների փոխանակումը։ Ի տարբերություն մարդկանց շփումների ոլորտի այլ ծրագրերի, այս փոխանակումն իրականացվեց ոչ թե այս կաման երրորդ կողմի ուրվագծած շրջանակում, այլ հակամարտության բոլոր կողմերի պետական մարմինների միջոցով, որոնք ունակ եղան ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակի միջոցով միմյանց հետ համաձայնեցնել և իրականացնել մեկ ընդհանուր գործ։ Այս փաստն ինքնին ողջունելի է, եթե մեր ժողովուրդներն ունակ չլինեն շփվելու իրար հետ ուղղակիորեն, ոչ մի ուժ չի կարող մեզ հաշտեցնել։ Պաշտոնական Ստեփանագերտի մոտեցումները մնում են անփոփոխ։ Մենք կողմնակից ենք ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում հակամարտության խաղաղ կարգավորմանը բանակցային գործընթացի բոլոր փուլերին Արցախի Հանրապետության լիարժեք մասնակցությամբ։ Մեզ համար ողջունելի են պաշտոնական Երևանի քաղաքականությունն ու քայլերն Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի լիարժեք ձևաչափը վերականգնելու ուղղությամբ։ Իհարկե, մենք հիրատեսենք և հասկանում ենք, որ լիարժեք ձևաչափի վերականգնումը բարդ ու ժամանակատար գործընթաց է։ Հայոց դիվանագիտության կարևորագույն առաջադրանքներից է Արցախի որպես աշխարհակաղակական ինքնիշխան գործոնի և սուբյեկտի կարգավիճակի պահպանման անհրաժեշտությունը, ինչն իր հերթին ընդլայնում է ճուգուն քաղաքականություն վարելու մեր հնարավորությունները։ Այս ամենը լավ գիտակցում է նաև մեր հակառակորդը, դիմելով տարբեր մանիպուլյատիվ հնարքների։ Այդ շարքին են դասում մասնավորապես այսպես կոչված ադրբեջանական համայնքի որպես առանձին սուբյեկտի շահարկումը և չդադարող քայլերը այն բանակցային գործընթացի մեջ խցկելու ուղղությամբ։
Սրանով նրանք փորձում են խոչընդոտել լիարժեք ձևաչափի վերակառնումը եւ զուգահեռ Արցախի անկախ ու կայացած պետություն լինելու փաստը իրականությունից տեղափոխել վիրտուալ տիրույթ։ Բնական է, որ այդ բոլոր փորձերը մենք պետք է չեզոքացնենք, փոխադարձաբար իրար լրացնելով եւ անելիքները ճիշտ բախշելով։ Դիվանագիտական ճակատում եւ բանակցություններում մեր հաջողությունների հիմնական գրավականներից է ուժեղ եւ մարդունակ զինված ուժերի արկայությունը, մեր ռազմավարական գործընկերների հետ բարեկամական կապերի ընդլայնումն ու խորացումը, փոխլրացման արտաքին քաղաքականության վարումը։ Ինչ վերաբերում է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության վերջնական կարգավորմանը, ուզում եմ մեկ անգամ եւս ընդգծել, որ մեզ համար չի կարող լինել վերադարձ անցյալին, լինի դա կարգավիճակի թե սահմանների առումով։ Կարգավորման որևէ տարբերակ չի կարող վտանգի տակ դնել Արցախի Հանրապետության անվտանգությունը եւ նրա բնականոն կենսագործնեությունը։ Մեր ազգային անվտանգության խնդիրները չեն սկսվում եւ չեն ավարտվում իհարկե ոչ ռազմական, ոչ դիվանագիտական, ոչ նաեւ ուրեմն Արցախյան հիմնարարի լուսման շրջանակներում, նրանք շատ ավելի լայն են, դուք ինքներդ նշեցիք, եւ ասենք մթերքների անվտանգության խնդիրը, կիբերանվտանգության, նոր տեխնոլոգիաների, երկրի տնտեսական զարգացման հետ կապված խնդիրներ։ Այնպես որ ողջունում եմ ձեզ բոլորին, հաջողություն եմ մաղթում ձեր այսօրվա եւ ընդհանրապես առօրյա աշխատանքում, եւ մաղթում եմ Արցախին էլ արդար թափանցիկ ընտրություններ, որոնք օրինակ ծառայեն բոլորին։Արցախի նախագահի պաշտոնի հավակնորդների թիվը համալրվել է եւս մեկով։ Միացյալ Հայաստան կուսակցությունը այսօր գումարած արտահերտ նիստում առաջադրել է կուսակցության համանախագահ Վահան Բադասյանին։ Առաջադրումն անցել է միաձայն։ 2020 թվականի մարտին Արցախում սպասվող ընտրությանը առաջադրվելու մասին մինչ այս հայտարարել էին Արցախի ժողովրդավարական կուսակցության ղեկավար, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, արտաքին գործերի նախարար Մասիս Իսմայիլյանը, ազատ հայրենի կուսակցության նախագահ Արայիկ Հարությունյանը, ՀՅԴ Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ, ազգային ժողովի դաշնակցություն խմբակցության անդամ Դավիթ Իշխանյանը, Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Վիտալի Բալասանյանը, ազգային վերածնունդ կուսակցության հիմնադիր Հայկ Խանոմյանը, անկախության սերունդ կուսակցության ղեկավար Ռուսլան Իսրայելյանը եւ Արցախյան արվեստի ֆորում հիմնադրամի տնօրեն Քրիստին Բալայանը։ Նախագահ Արմեն Սարգսյանը հիմք ընդունելով վարչապետի միջնորդությունը Գոհար Վարդանյանին հետ մահու պարգևատրել է պատվոշքանշանով անվտանգության մարմիններում երկարամյա անբասիր գործունեության, հայրենիքին մատուցած բացառիկ ծառայությունների եւ անմնացորդ նվիրումի համար։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը Երևանի ավականու Լույս խմբակցության քարտուղար Դավիթ Խաժակյանի վերաբերյալ հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասվում է. Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհուրդը որոշել է շարունակել իր մասնակցությունը Երևանի ավականիում, իդեմս Երևանի ավականիում իր միակ անդամ Դավիթ Խաժակյանի։ Ինչպես նախկինում, այնպես էլ հիմա Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհուրդը ամբողջությամբ կիսում է Դավիթ Խաժակյանի գործունեությունը եւ այսուհետ ակնկալում ավելի կոշտ վերահսկողական գործունեություն հանուն Երևանի բնակիչների լավագույն շահերի, ասված է հայտարարության մեջ։ Այս տարի իրականացվել են 16 միլիարդ 4 միլիոն դրամի սուբվենցիոն ծրագրեր, որից 6 միլիարդ 800 միլիոնը համայնքների համաֆինանսավորմամբ, իսկ 9 միլիարդ 600 միլիոնը պետության։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը այսօր տարեկան ամփոփիչ ասուլիսի ժամանակ ներկայացրել է նաեւ առանձին ոլորտներում արձանագրած ցուցանիշները։ Ուրեմն ասֆալտապատման աշխատանքներ այս տարի կատարվել են շուրջ 112 կիլոմետր։ Սա համայնքային համաֆինանսավորմամբ, պետական եւ մասնավոր աջակցությամբ իրականացված ծրագրերն են։ Սա զգալի թիվ է մեր համայնքների, խոսքը վերաբերում է ներ համայնքային ճանապարհային ցանցի բարելավմանը։ Մյուսը մեզ համար շատ ցավոտ ու նաեւ զգայուն ոլորտի մասին է, խոսքը վերաբերում է խմելու ջրին եւ ջրահեռացման համակարգին,
Մենք այս տարի սուբվենցիոն ծրագրերով ունենք շուրջ 41 այդպիսի ծրագիր։ Քանի որ մարզերը իրենց հերթին մանրամասն ներկայացնում են, թե յուրաքանչյուր մարզունի ծրագրեր են իրացվում, ես չեմ անդրադառնա դրանց ըստ մարզերի։ Ոռոգման համակարգի կառուցում և նորոգում։ Ուրեմն 32 համայնքների 39 բնակավայրերում իրականացվել է ոռոգման համակարգի աշխատանքներ։ Գազաֆիկացում։ Չնայած նրան, որ կառավարությունը առավել միտված է այլընտրանքային էներգիայի աղբյուրների վրա շեշտադրումը կատարել, այնուամենայնիվ մեր համայնքների ցանկությունը, որպեսզի իրենց համայնքները գազաֆիկացվեն, մեր կողմից անտարբերության չեն մատնվել, և այս ճանապարհին մենք շուրջ 16 համայնք սուբվենցիոն ծրագրերով համաֆինանսավորել ենք։ Հաշվեքննիչ պալատի կողմից 2018-19 թվականներին իրականացվել է ստուգում Հայաստան համահայկական հիմնադրամում Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նվիրված միջոցառումների շրջանակում կատարված ծախսերի նկատմամբ։ Համահայկական հիմնադրամում ուսումնասիրություններ է իրականացրել նաև պետական վերահսկողական ծառայությունը։ Ուսումնասիրության ընթացքում մոտ 90 միլիոն դրամ արժեքով խախտումներ են հայտնաբերվել կնքված գործարքների վերաբերյալ։ Մասնավորապես համերգների կազմակերպման ծառայություններ մատուցող ընկերության կողմից չի պատրաստվել ֆիլմ և չեն կազմակերպվել համերգներ պայմանագրով սահմանված ծավալներին համապատասխան, սակայն հիմնադրամի կողմից ծառայությունն ընդունվել է և իրականացվել է վճարում։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը մերժել է պերինատոլոգիայի, մանկաբարձության և գինեկոլոգիայի ինստիտուտի տնօրեն Ռազմիկ Աբրահամյանին կալանավորելու միջնորդությունը։ Նա երկու օր Արմենիա բժշկական կենտրոնի կարդիոռեանիմացիայի բաժանմունքում էր սրտի իշեմիկ հիվանդության սրացմամբ։ Աբրահամյանը մեղադրվում է ծնողից երեխային ապօրինի բաժանելու կամ փոխելու համար, ընդ որում երկու և ավելի երեխաների նկատմամբ։ Նրան միջ առաջադրվել է նաև առևտրային կաշառքի մեղադրանք։ Նախկին դատավոր Սամվել Ուզունյանը ներգրավվել է որպես մեղադրյալ, նրա նկատմամբ հետախուզում է հայտարարվել։ Դատարանը բավարարել է նրան կալանավորելու միջնորդությունը։ Շաբաթօրը Սամվել Ուզունյանի ուղեբեռի մեջ օդանավակայանում հայտնաբերվել է փամփուշտ։ Ըստ դատախազության, միջնորդությունների ներկայացման և քննարկման ժամանակահատվածում Ուզունյանը հեռացել է Հայաստանից։ Հիշեցնեմ, որ նա հոկտեմբերի 27-ի գործը քննած դատավորն է։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան այսօր գերլարված մթնոլորտում ընտրել է նախագահ և նոր գործադիր կոմիտե։ Առաջադրված են եղել երկու թեկնածուներ՝ Արմեն Մելիքբեկյանը և Թովմաս Գրիգորյանը։ Արմեն Մելիքբեկյանը ստացել է 23 պատվիրակի ձայնը, պատվիրակ ձայներից 13-ը և դարձել ֆեդերացիայի նոր նախագահ։ Ես շնորհակալ եմ բոլորին և իմ օգտին քվեարկածներին և նրանց, ովքեր իմ օգտին չեն քվեարկել։ Մեզ համար բավական կարևոր պահ է այսօր հայկական ֆուտբոլում մի իրադրությունը, երբ առաջին անգամ վերջին շատ երկար տարիների ընթացքում կայացվել են մրցակցային ընտրություններ։ Հետագայում բազմաթիվ առիթներ կլինեն խոսելու, անդրադառնալու այն իրողություններին, որոնք գրանցվել են այս վերջին մեկ ամսվա ընթացքում։ Ես հիմա միայն կարող եմ ասել, որ բոլոր մարդիկ, ովքեր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հասարակական կազմակերպության անդամ են, բոլոր հասարակական կազմակերպությունները, բոլոր ֆուտբոլային սուբյեկտները, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայից դուրս գտնվող ֆուտբոլային սուբյեկտները և որոնք խաղի մասն են կազմում, հավաստիանալու են գալիք ամիսների ընթացքում, որ գործընթացները Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում լինելու են թափանցիկ, դրանք անցկացվելու են քննարկումների միջոցով, և մենք հնարավորինս միասնական, հնարավորինս համախմբված ֆուտբոլային ընտանիք ենք ունենալու։ Ես ամեն ինչ անելու եմ դրա համար, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներին, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր այսօր հետևում են այս ժողովին, և հավաստիացնում եմ, որ մենք կանենք առավելագույնը, որպեսզի արդարացնենք բոլորի սպասելիքները։ Շատ շնորհակալ եմ։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նիստում հավանության են արժանացել քննարկման դրված օրենքի նախագծերը, որոնցից մեկը վերաբերել է կրթության մասին և հարակից օրենքներում փոփոխություն կատարելուն։ Նախատեսում ենք ուսումնարաններում և քոլեջներում
նաև վճարովի հիմունքներով, մրցութային կարգով հնարավորություն տալ, որպեսզի կառավարությունը ինքը անշուշտ որոշելով, թե ինչ քանակությամբ տեղերը սահմանելու ոչ միայն պետ պատվ, այսինքն անվճար նաև վճարովի հիմունքներով մրցութային կարգով տեղերի, և երկրորդ օրենքում փոփոխությունները ես ավելի շատ կգնահատեի որպես միջանկյալ լուծում, կապված է միջին մասնագիտական կրթական հաստատությունները ավարտած, կոնկրետ ոլորտները ավարտած, ուրեմն այն աշակերտներին, որոնք հնարավորություն չունեն բուհերում հեռակա ուսուցմամբ շարունակելու երկրորդ կուրսում, որովհետև մի քանի սպորտի մշակութի կոնկրետ ոլորտներում հնարավորություն չունեն հեռակա ուսուցմամբ ստանալու, հետևաբար մենք առաջարկում ենք, որպեսզի երկրորդ կուրսում շարունակեն իրենց ուսուցումը։ Բարձացված հարցեր են, որոնք լուծման արժանի են, բայց այդ առանց այս օրենքի ընդունմանը այդ հարցերը կլուծվեն։ Բոլորը չեն կարող ընդունվել բուհեր։ Հետո ձեր երկրորդ կարգավորումը, որ վերել եք, որ ընդունվեն հերրակա, ժորջ ջան, այդ հերրական դառել է չսովորելու տեղ, և դրա համար ենք մենք բարձրագույնով դա վերացնում։ Հիմա դուք ստեղծում եք մի իրավիճակ, երբ որ շատ հեշտ հնարավորություն է ստեղծվում գալու, այդ թվում նաև ձեր մյուս առաջի կարգավորումով, վճարովիով անսահմանափակ ընդունվելու այստեղ, և ինչ դառնա, դառնա այն, որ տենց լավ տրամպլին է դառնում շատ հեշտ հայտնվելու բուհական համակարգում։ Մենք ընդհանրապես պետք է գնանք բուհական տեղերի զգալի կրճատման։ Անցած տարվա թվերը ասեմ, որը իներցիայով եկել է, դիմորդների 90%-ը ընդունվում, ասեն ոնց կլինի։ Մենք կոնկուրսը փոխանակ բարձրացնենք, դուք սրանով խրախուսում եք, որ կոնկուրսը ընդհանրապես ջախջախվի։ Սիրիայի բանակը առաջ խաղացում է գրանցել երկրի հյուսիսային Իդլիբ շրջանում։ Սիրիայի բանակի սպաներից մեկի խոսքով զինյալների հետ լուրջ բախումներից հետո սիրիական բանակին հաջողվել է վերահսկողություն սահմանել 25 բնակավայրի նկատմամբ։ Բացի այդ, Սիրիայի բանակը ազատագրել է մի քանի ռազմավարական նշանակություն ունեցող բլուրներ։ Իդլիբը դեռ վերահսկում են ապստամ զինյալները և ջիհադիստները, որոնք դեմ են նախագահ Բաշար Ասադի ռեժիմին։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի և Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկի հեռախոսազրույցից 91 րոպե անց Սպիտակ տունը Պենտագոնին հրահանգել է դադարեցնել Կիևին ամերիկյան ռազմական օգնություն տրամադրելու գործընթացը։ Դրատվամիջոցների տրամադրության տակ հայտնված էլեկտրոնային նամակների համաձայն Սպիտակ տան պաշտոնյա Մայք Դաֆին պաշտպանության նախարարությանը հայտնել է, որ ԱՄՆ նախագահի վարչակազմը ծրագրում է վերանայել միջոցների տրամադրման որոշումը։ Հիշեցնեմ, որ հեռախոսազրույցի ժամանակ Թրամփը Զելենսկիին խնդրել էր հետաքննել իր քաղաքական մրցակից Ջո Բայդենի և նրա որդու գործունեությունը Ուկրաինայում։ Օրեր առաջ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը Թրամփին իմպիչմենթ է հայտարարել մեղադրական երկու հոդվածներով՝ իշխանության չարաշահում և հետաքննության խոչընդոտում։ Այժմ Թրամփի իմպիչմենթի հարցը պետք է քննվի Միացյալ Նահանգների սենատում։ Սաուդյան Արաբիայի դատարանը Վաշինգտոն փոստի լրագրող Ջամալ Խաշըգջի սպանության համար 5 մարդու մահվան է դատապարտել։ Լրագրողի սպանության գործով կար 11 մեղադրյալ։ Խաշըգջին Սաուդյան Արաբիայի կառավարության խիստ քննադատն էր։ Անցյալ տարի նա դաժանաբար սպանվել է Ստամբուլում գտնվող Սաուդյան Արաբիայի հյուպատոսարանում, ուր գնացել էր փաստաթուղթ վերցնելու։ Շատերը սպանությունը պատվիրելու համար մեղադրել են Սաուդյան Արաբիայի թագաժառանգ արքայազն Մուհամմեդ բին Սալմանին։ Վերջինս հերքել է իր առնչությունը սպանությանը, սակայն հոկտեմբերին հայտարարել էր, որ որպես երկրի ղեկավար լիակատար պատասխանատվություն է կրում դրա համար։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ այն թեմաներին, որոնց անդրադառնալու են քիչ անց Շանթ Նյուզի եթերում։ Արդյոք ճանապարհային ոստիկանությունը վարորդներին չի իրազեկում ճանապարհային նշանների փոփոխությունների մասին, թեժ բանավեճ բալային համակարգի ներդրման շուրջ ազգային ժողովում, քննարկում հեռանկարի տաղավարում։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այժմ այսքանն էր։